Բարձր հարգելի հայրենակիցներ, այսօր Երևանի օրն է եւ մենք չենք կարող որևիցե Երևանցու հետ եթեր չանել։ Նախ շնորհավորում եմ եւ այսօր կզրուցենք մի մարդու հետ, որը այնքան սրտացավ է իր ընկերների ալիքների զարգացման համար, որ բաժանորդագրվելու կոչը ինքն է անում։ Բարև Արմեն, ուրախ ենք քեզ տեսնելու հատկապես Երևանի օրը։ Բարև Մարաջան, շնորհակալ եմ հրավերի համար, իհարկե։ Ինչքան մենք գաղափարական ընկերներով կարողանանք ավելի շատ հետևորդներ ներգրավել, կարծում այնքան ավելի արդյունավետ կլինի մեր աշխատանքը։ Հետևաբար հրաժարտագրվեք Analytica UA YouTube անալիքին, տարածեք, լայքերը դրեք, որպեսզի մեր եթերը հնարավորինս շատ մարդ դիտի։ Դե կարող մարդիկ լինեն, որ քոնին էլ չեն բաժանորդագրվել, ասենք որ իրոք կարևոր է, հատկապես ամերիկյան ընտրություններից առաջ YouTube-ը կարծես առանձին քաղաքականություն է վարում։ Իմիջելոց, ի՞նչ եղավ ձեր փոթորիկը, կարծես այդքան վտանգավոր չէր, ինչպես ակնկալում էին, թե պարզապես վտանգավոր նախընտրական ժամանակահատվածի փոթորիկ էր։ Բոլորը ճիշտ է, սկսեմ YouTube-ից քո դիտարկումից, ուրեմն հետաքրքրական մի բան ասեմ, ի դեպ քեզ էլ պետք կգա, մեր հետևորդներն էլ թող լսեն։ Ես այսօր մոտավորապես ուսումնասիրում եմ ռուսական YouTube-յան դաշտը, որովհետև վերջին շրջանի տարօրինակ եւ շատ տարօրինակ կարելի ասել տատանումները ինձ հղեցին մի մտքի, որ ինչ որ մի բան այն չէ։ Եվ գիտես ինչն է հետաքրքրական, որ այդ տատանումները, ոնց որ կան մեր մոտ, նույն տիպի տատանումներ գնում են ռուսական YouTube-յան դաշտում։ Եվ այո, չի բացառվում, որ դա ոչ միայն կապված է ամերիկյան ընտրությունների հետ, այլ նաև ես ունեմ որոշակի տեղեկություններ, որ մեր իշխանությունները չեն կարողանում պայմանավորվել Google-ի հետ, ընդունել իրենց պայմանները, իսկ այլապես մենք որպես այսպես Ռուսաստանի դաշնակից եւ հերթորդային տարածքում ոչ իրենց հետ այսքան պայմանագիր չունեցող երկիր, այսինքն պոտենցիալ վտանգ իրենց համար, չկարգավորվող դաշտ, բնականաբար հայկական YouTube-յան դաշտը ունենալու է խնդիրներ, մինչև որ մեր իշխանությունները չպայմանավորվեն։ Ինչը չգիտեմ հատուկ, թե ոչ հատուկ, ուղղակի անտաղանդությունից, թե ուրեմն միտումնավոր, դեռևս չեն անում, ել չասեմ անդրամասներ, որոնք մի փոքր ավելի տխուր են։ Այսպես։ Ինչ վերաբերում փոթորկին, 5-րդ աստիճանից իջեցվեց 3-րդ աստիճան, բարեբախտաբար, բայց միլիոնավոր մարդիկ են, ուրեմն բավականին լավ աշխատեցին եւ ուրեմն Ֆլորիդայի իշխանությունները եւ կենտրոնական իշխանությունները Բայդենի գլխավորությամբ, ընդ որում հետաքրքրական էր, քո ասած նախընտրական է, որ Հելենից հետո եղավ Միլթոնը, այնպես չէր, որ մի փոթորիկ էր, եւ կենտրոնական իշխանությունները ոչ միայն ստիպված են պայքարել փոթորիկի դեմ, այլեւ ստիպված են պայքարել այն դեզինֆորմացիայի հետ, որը տարածում է Թրամփը եւ Թրամփի կողմնակիցները, եւ այս փոթորիկը ցավոք սրտի օգտագործվում է խայտարակ քաղաքական նպատակներով։ Տես օրինակ կա կարմիր նահանգ, որտեղ այսինքն դեմոկրատական չէ, հանրապետական նահանգ, որտեղ Հելեն փոթորիկը վնասվածներ հասցրել, օրինակ, նու օրինակ եմ վերում, որպեսզի պարզ դառնա։ Թրամփը վերկացավ եւ իր կողմնակիցների հետ միասին ամենավերջին ստերը գումարած կոնսպիրոլոգիա, հայտնի Մարջորի Թեյլոր Գրինկա, որը ասում է, որ եղանակը դեմոկրատներն են կարգավորում, պատկերացնում ես ինչ աստիճան, եւ դա մեծ աղմուկ բարձրացրեց այն աստիճան, որ Բայդենը անձամբ ելույթի ժամանակ հիշատակեց այդ դրվագը եւ ասեց, այսպես չի կարելի, ինչի կանում են, ես աբսուրդ է, արդեն աբսուրդի թատրոնա, այն աստիճան, որ Օբաման ստիպած եղավ մասնակցել Քամալա Հարիսի, ծորաբար չի մասնակցում Օբաման, գիտեք, մի անգամ եղավ convention-ի ժամանակ, դա ընդունված է դեմոկրատական, որ գալիս են նախկին նախագահները, իդե Բուշը չեկավ Թրամփի համար, իսկ բոլոր նախագահները ուրեմն դեմոկրատները եկան սատարելու Քամալա Հարիսին, եւ ահա դիպած եղավ Օբաման գնալ մասնակցել Քամալա Հարիսի ընտրաշավին, եւ ընտրաշավի ժամանակ նորից խոսել այդ երևույթների ժամանակ, որ չի կարելի բնական աղետները օգտագործել ուրեմն քաղաքական նպատակներով, որովհետեւ դա բերում է նրան, որ մարդկանց մոտ հավատն է կորում, կազմակերպչական աշխատանքներ են տում, դրա արդյունքում կարող են զոհեր դինել եւ այլն։ Մի խոսքով, այստեղ քաղաքական փոթորիկ է եւ բնական փոթորիկներ են, ավերածությունները բավականին զգալի են, կադրերը կան արդեն, ջուրը հեղեղել էր մի շարք, այսպես ասեմ, բնակավայրեր, բավականին այսպես ծանր վիճակ էր, բայց կարծես թե մինչև վերջերս ես նայում եմ, այս կարծես թե դեռևս զոհերի մասին բարեբախտաբար տեղեկություններ չկան, կարծես թե ամենից շատ բարձր մակարդակով էր կազմակերպված, եւ բարեբախտաբար կրկնում եմ, այն սպասված փոթորիկը, որ սպասվում էր, որ կարող են աննախադեպ լինել, աստիճանը իջեցվեց 5-ից 3,
Podcast-ով որ թեթևը անցնում, զոհեր արդեն գային մի քանի հոգի, բայց դա մասշտաբային չէ, կարևորը դա է։ Տեսանք են ալիգատորը, որ մարդկանց տուներ մտել, բավականին սարսափելի պատկեր էր, բայց Ամերիկայում են ապրում, պետք է պատկերացնեն, չէ՞։ Չեմ հիշում, որ ֆիլմում էր, որ ասում էր Ամերիկայում ապրելով զարմանում են, որ Jaguar կա, դե Ամերիկան է, պետք է դիմանաք։ Տես նախագահի փոխարեն Մասկը աջակցեց Տրամփին, դե երևի թե Տրամփի համար Մասկը Բուշի դերն է տանում, չգիտեմ։ Նո սա հումոր ենք անում, որովհետև այլ կերպ այս ամենին վերաբերվել հնարավոր չէ։ Տեսնում ենք ինչ դեզինֆորմացիոն կամպանիաներ ա գնում։ Միջելոց նախկինների մասին ասացիր, Ուկրաինայի նախկին նախագահի կուսակցությունն էլ արդեն ակտիվ, կարծես նախընտրական պայքարի մեջ լինի։ Ցանկացած օրինակ գծի անխնակ քննադատումը, այդ քո ասած մագայի մակարդակի, ցանկացած կոռուպցիայի դեպք, որ բացահայտվումը փորձում են աշխարհի վերջ ցույց տալ, բայց եթե կոռուպցիայի դեպքը բացահայտվում է, դա լավ է, այսինքն երկիրը առողջանում է։ Մենք բոլորս հետ խորհրդային ճամբարից ենք եւ ունենք գրեթե նույն խնդիրները, ասենք ինչ որ կար Հայաստանում, այնպես էլ Ուկրաինայում։ Ուկրաինան էս վերջի 8 տարում, այնպես ասում են, պլյուս մինուս փոխվեց, հա, այսպես ասենք։ Նաեւ նախորդ նախագահի վերջի տարիներին հանրությունը ստիպեց փոխվել իշխանություններին։ Այս ամենը իմջալուց վատ չէր լինի, որ իրական պատկերը տեսնենք նաեւ մեր հայրենիքում, որ Հայաստանում էլ հանրությունը իրավիճակի կառավարումը վերցներ իր ձեռքը, բայց մեր հայրենակիցներին 30 տարի այնպիսի վիճակի են հասրել, որ մարդիկ դեռ չեն կողմնորոշվում եւ չեն զգում, որ ամեն ինչ իրեն ձեռքում է, իսկ իրականում ամեն ինչ իրեն ձեռքում է, որովհետեւ նույն Փաշինյանը, ինչ ասենք, որոշ զարմանալի քայլեր նրա կողմից տեսնենք, միևնույնը փորձում է ժողովրդավար երևալ, չէ, եւ ինքը չի կարող գնալ ժողովրդավարական process-ների դեմ։ Նրա համար մի քիչ լավ կլիներ, որպեսզի մեր երկրներից օրինակները շատ բերեինք, որով եւ զբաղված ենք, բայց տոնական օր է, ես կուզենայի նախ Երևանցու հայացքը հարցնեի տարիների հերվից, հա, եթե կարելի այդպես ասել, ինչ կուզենայի մաղթել մեր երևանցիներին։ Ճիշտ ասած, իզ ասում են, դու Երևանը չես ճանաչի, ես էլ եմ կարոտել, երևի դու էլ ես կարոտել արդեն, իհարկե դու շատ ավելի երկար չես տեսել, քան ես։ Երևանցիներին ուզում մաղթել առողջություն առաջին հերթին, երևանյան այդ կոլորիտը միշտ, որ ունեցել է Երևանը, կարողանան պահել, պահպանել, հա, երևանցու տեսակը լավ իմաստով կարողանան պահել, պահպանել, եւ ամենակարևորը ուզում մաղթել ոչ միայն երևանցուն, այլ ողջ հայությանը, խաղաղություն եւ ցանկացած դեպքում հաղթանակ, այսինքն խաղաղության դեպքում էլ հաղթական խաղաղություն, եթե անգամ Աստված մի առած է, այլ հանգամանքներ լինել, բոլոր դեպքերում հաղթանակ, որտեղ հաշվի առնելով նաև այս իրավիճակը։ Իդեպ, ես կուզենամ անդրադառնալ նաև Ուկրաինայի հետ կապված, ես ինչքան հասկացա, խոսքը Պորոշենկոյի մասին է։ Դե գիտես ինչն է հետաքրքիր, ինչի կուզեցա արձագանքեմ, ես ինչպես տեյակ ես հարցազրույցեմ արել Ուկրաինայի նախագահի օֆիսի խորհրդական Միխայել Պոդոլյակի հետ, եւ ինձ համար ուզում էի հասկանալ, իդեպ շատ խորտ կտամ դիտել նաեւ Հայաստանի մասով հետաքրքիր հատված կա, բայց մի հետաքրքիր հանգամանք, որ ես ուզեցա հասկանամ, որտեղ ես արդեն կասկած ունեմ, որն է Ուկրաինայի հաղթանակի ծրագիրը, եւ ինձ դա ոգեշնչում է անկեղծ ասած։ Ես իհարկե չեմ ուզում այդ հարցով վերլուծություններ անեմ լրջագույն, որտեղ այդուամենայնիվ մի քիչ էստեղ նուրբ հարց է, բայց ես իմ մեջ այս զարգացումներից վերջին, որ եղավ, իմ մեջ հավատը շատ ավելի այսպես ամրապնդվել է, միշտ էլ հավատացել եմ, բայց ինձ դուր է գալիս այն ծրագիրը, որ ներկայացնում է Ուկրաինայի ղեկավարությունը, եւ նաեւ մի փոքր ավելի այսպես ասում եմ պարզ, Պոդոլյակը ներկայացրեց այն հաղթանակի պլանը եւ ինչպես պետք է պարտադրել Ռուսաստանի խաղաղություն, որովհետեւ հիմա Պուտինը ողջ աշխարհում եւ ԱՄՆ-ում, մենք այդ մասին խոսել ենք, ուժեղացրել է նարատիվները, բոլոր այսպես ասում եմ կոնսերվաները արդեն բացվել են, բացվում են, կոնսերվա չի ասեմ, նոր երևույթներ են հայտ գալի վաճառված, նոր մարդկանց են փորձումներ դնել, նայում ես ընդհանրապես մամուլի աճերում, եւ դա խոսում է այն մասին, որ ըստ էության իրենց մոտ պանիկա է։ Դու նորերից ասացիր, Հայաստանում հներն են նորից արձագանքում Փաշինյանի այցերին Փարիզ եւ Մոսկվա, եւ ճիշտ ասած վերնագրից շատ ծիծաղ առաջացրեց, աշխարհագրությունը չի փոխվել եւ Հայաստանի մոտիկ եւ հասանելի այլ Եվրոպա, քան Ռուսաստանը չկա, այսինքն պատկերացնում ես, ասում մարդկանց այդ հների մասին է խոսքը, կարծես իրենք
մնացել են ինչպես կային, ոչինչ չի փոխվել։ Չնայած նորերն են իրենց այդպես պահում արդեն ցավոք սրտի, որ ոչինչ չի փոխվել, բայց իրականում աշխարհը առաջ է գնացել, զարգացումներ կան եւ պետք է որ Հայաստանի իշխանությունները, ասենք, իրենց քաղաքականությունը այնպես վարեին, որ համահունչ լիներ իրավիճակին, հա, ոչ թե ես վերջերս մի արտահայտություն եմ ասում, որ Հայաստանի իշխանությունները իրենց Շվեյցարիայի տեղն են դնում, այդպես հեշտ է երևի, հա, բայց Հայաստանը ցավոք սրտի Շվեյցարիայի աշխարհագրությունը չունի։ Ինչ է կատարվում Հայաստանում ըստ քեզ? Տեսնում ենք հրաժարականներ, նոր կադրերի նշանակման մասով խնդիրներ, իշխանական ճգնաժամ կա։ Կարծում եմ այո, ոչ միայն ճգնաժամ կա, իշխանական, այլ նաև տես, դու լավ բան ասացիր, ես անպայման կուզենամ մենք անընդհատ սա պետք է ասվի։ Գիտես, ինչպես են մտածում մեր քաղաքական դաշտի նախկին եւ այո, շատ ճիշտ ասի, ինչու՞ չէ նաև ներկա ղեկավարները։ Դե կրկին են հին նարատիվը, հա, որ չգիտեմ, ֆրանսիական եւ բրիտանական նավերը մեր լեռները չեն բարձրանում, որ Ռուսաստան աշխարհագրորեն ալի մոտիկ է եւ այլն։ Աշխարհագրորեն մեզ Իրաքնել է մոտիկ, մոտավորապես, այսինքն ինչ կապ ունի այդ ամեն ինչը, դա աբսուրդ է։ Ես ընդամենը երկու օրինակ եմ ուզում վերել՝ Իսրայելի եւ Պաղեստինի եւ Լիբանանի հետ այս պատմա պատերազմական վիճակը, Հզբոլլահի, ասենք, Լիբանանի, չասենք, եւ Իրանի հետ։ Ապացուցումը, որ դա որևէ կապ չունի։ Տես, մեր քաղաքական գործիչները հատուկ գումարով կամ ոչ գումարով, հա, այսինքն ազդեցության տակ կամ միտումնավոր բողոքում են, թե բա աշխարհագրորեն, բա մենք չենք կարող Ռուսաստանից փոխվել, բա արևմուտքը մեզ չի օգնի եւ այլն, հա։ Իսրայելը գտնվում է շրջապատված արաբական աշխարհի մեջ։ Փոքրիկ մի կետ, փոքրիկ Հայաստանից փոքր կետ առելի արաբական աշխարհի շրջապատում, հա։ Ամերիկյան ավիագիրները այսօր կանգնած են այդ փոքրիկ կետը մեջ կենքան, որ հանկարծ որևէ մեկը այդ կետին չկպնի։ Եվ մի քանի միլիոնան, մի քանի, այսպես մի 100 միլիոնանոց արաբական աշխարից չեն վախենում։ Ուղղակի այսպես կանգնած այդ մի փոքրիկ կետը, մի քանի միլիոնանոց Իսրայելը ուրեմն պաշտպանում են։ Նույնը հարավային Կորեան, տեսր ինչքան հերոյ է Միացյալ Նահանգներից, շատ հերոյ է Միացյալ Նահանգներից։ Բայց իրանք այդպես էլ չեն հասկանում, ինչի է տենց, որ իրենց չեն պաշտպանում, իրենց համար չեն անում, իսկ նրանց համար անում են։ Դա նրանից է, որովհետև ցավոք սրտի ես պետք է ասեմ, Ալիևը, ասենք 20 տարի առաջ ավելի լավ հասկացավ տենդենսները, ոնց են զա, ոնց է դեպի ուր է գնում աշխարը, դեպի որ կողմ աշխարը, ումից է վտանգները, ասինքն, հա, իր քաղաքական հաշվարկը շատ ավելի ճիշտ արեց, քան մեր իշխանությունները։ Դրա համար մենք հայտնվեցինք այսօր։ Հիմա եթե մենք շարունակում ենք, ըստ էության, եթե դու նկատես, նույն տիպի սխալ քաղաքական հաշվարկները շարունակվում են, նույնա տիպ, այն տարբերությամբ, այսինքն ըստ էության նույնը արեց Սերժ Սարգսյանը 10 տարի առաջ, 12 տարի առաջ քաղաքական հաշվարկներ էր անում, եւ մի պա ամեն ինչը մի կողմ դրեց, գնաց մտավ ԵԱՏՄ, որից հետո ամեն ինչ փլվեց։ Ես ասում եմ, դու գիտես, մենք խոսել ենք Եվրոպա ազատության ռադիոկայանի եվրոպական մասնաճյուղի էքսպերտներից, այսինքն ղեկավարներից մեկը շփվել էր Եվրոմիության իշխանությունների հետ Բրյուսելիա։ Եվ Եվրոմիության իշխանությունները մտահոգություն են հայտնել, որ այս իշխանությունները Հայաստանի նույն սցենարով կարող են գնալ։ Իսկ եւ դա բացահայտ ասում եմ, դա ես չեմ, դա դու ես, դա ասում ես ազատության ռադիոկայանի եվրոպական մասնաճյուղի, ասենք, ղեկավարներից էքսպերտներից մեկը։ Հիմա այս իրավիճակում սա մտածելակերպի հարց է։ Մինչև մենք այդ մտածելակերպը չենք փոխում, մինչև մենք չենք հասկանում, ինչի է տես լինում, որ Իսրայելին պաշտպանում են, մեզ չէ պաշտպանում, մինչև չենք հասկանում, որ ոչ թե պետքա բողոքել, այլ պետքա տենդենսները հասկանալ, եւ այդ ճանապարհին մի հատ պետքա նայել, քանի պատերազմ անցել Իսրայելը, ոնց է ինքը ձգտել դրան, ոնց է ինքը հասել դրան, որ ոչ մեկ պես համար սկուտեղով ոչ մի չի բերել ու չի դնի, չի ասելու դե քանի որ դուք հին ազգ եք, Տիգրան Մեծ եք ունեցել, Արտաշես առաջին, եկեք մենք ձեր համար այսքան առաջինը քրիստոնեություն եք ընդունել։ Մինչև մենք չհասկանանք, որ մենք պետք է աշխատենք, տենդենսները հասկանանք, պետք է ում հետ լինենք, հաշվարկներ անենք, վերլուծական կենտրոններ պահեն, նորմալ, ոչ թե ծախված, Լևոնավտով հիմնված կամ չգիտեմ եւ այլն, կարծում եմ մենք շարունակել ենք մենալ բողոքողի դերում։ Եվ գլոբալ ինչա կատարվում, այո, դու շատ լավ նշեցիր, որ իրենք իրենց համար իդեալական է Շվեյցարիան, բայց իրանք Շվեյցարիա չեն կարող դառնալ։ Դու շատ լավ նշեցիր տենդենսը։ Փաշինյանը շատ կուզեր հայտարարել չեզոքություն, բոլոր տեղերից օգտվել, բայց մեր տարածաշրջանում դա բացառված է։ Մենք տեսնում ենք, որ ինքը խաղաղություն է ուզում, իսկ Ալիևը արդեն ասում է, անգամ այն Ալմատին, որ միտեղ ես հիշատակել եմ,
Da, սահմաններ չի որոշում, դա շատ պայմանական է։ Ալիևը եվրոպական դիտորդներին դուրս մղելու հարցով է սկսել զբաղվել։ Եվ գիտես ինչն է զարհուրելի, որ ԿՊ-յական падգամավորները ասում են, դե եվրամիության առաքելության երկարացման հարցը տրամաբանական է, այսինքն տրամաբանական է, որ պետք է երկարացվի։ Դե հիմա այս պահին չեն քննարկում, որտեղ առաքելությունը շարունակվում է։ Դու տես ինչ են ասում։ Չեն ասում, շարունակվում է, չի շարունակվում, դա երկարացվելու է։ Դա երկարացվելու է, որտեղ դա է մեր անվտանգությունը ապահովում։ Դու տես ինչ ռետորաբանություն են կիրառում։ Հիմա մարդիկ մտածում են, ասում են, տես, թե հիմա ասում է, չէ, տրամաբանական է, որ շարունակվելու է։ Գիտեք ինչ է իրականում ասում։ Ալիևին ասում է, եթե հիմա լավ պայմաններ առաջարկես, խաղաղություն ստորագրենք, այդ հարցն էլ կարանք քննարկենք։ Այսինքն, այդպես արտահայտվելով եվրոպական առաքելության հետ կապված, իրենք նաև բանակցությունների սեղանին են դնում ցավոք սրտի եվրոպական առաքելության դուրսբերման հարցը, որը ծայրահեղ վտանգավոր է մեզ համար։ Բայց ասեմ, իրավիճակը հետևյալն է, արդեն ուշ է որևէ բան անել, որտեղ տարիները կորցված են շատ վատ ձևով։ Մենք էլ արդեն մնացել ենք սպասելու, ինչ կլինի Վրաստանի ընտրություններին, ցավոք սրտի սա ճակատագրի հարց է արդեն, եւ ինչ կլինի ամերիկյան ընտրություններում, որովհետեւ մինչեւ այդ ինչ որ մենք պետք է անենք, օրինակ ոնց որ Ուկրաինան աշխատեց, տեսեք Զելենսկին չնայեց քննադատությանը, անկախ ամեն ինչից գնաց հանդիպեց Թրամփին, աշխատեց, եւ ես զարմանում եմ եւ հիանում եմ մեկ-մեկ ուկրաինական քաղաքական մտքի այդ ճկունությամբ ու ճարպկությամբ։ Այսինքն մենք տեսնում ենք, եստեղ ամեն օր լսում եմ ինչ են ասում, ասենք Թրամփականները Ուկրաինայի հասցեին, բայց կապ չունի, իրենք աշխատեցին, աշխատում են, եւ ես վստահ եմ, որ ուրեմն Թրամփը անգամ եթե գա էլ իշխանության, ուկրաինական դիվանագիտությունը ձև կգտնի եւ տարբերակ կգտնի նրա հետ համագործակցելու։ Ես չգիտեմ, չէ՞ դիսի ներքին վստահություն ունեմ, բայց այ Հայաստանի մասով բացարձակ վստահ չեմ։ Այսինքն մենք էլի մնացինք ճակատագրի հույսին, որովհետև 20 թվականի պատերազմից հետո մենք ունենք 4 տարուց ավել ժամանակ, համարյա 5 տարի, որպեսզի կարողանանք դիվերսիֆիկացնել տնտեսությունը, դիվերսիֆիկացնել անվտանգությունը։ Ես ու դու ենք այդ հարցը շատ բարձրացրել, հա, որ այն զենքը, որ ստանում են, դա game changer չի։ Չի ուղակի։ Եվ Ադրբեջանը կրկնակի ու երակիա զինվում։ Եվ տեսար, երեկ էլ հրապարակվեց, որ Forbes-ը հայտարարել է, որ այն հին զինտեխնիկաները սովետական, որ ունեն Թուրքիան ու Իսրայել, Թուրքիա եւ Իսրայելի միջոցով արդիականացնում Ադրբեջանը։ Միջայլոց տեսել ես ինչ տանկեր են դառնում դրանք։ Լուրջ տանկերի մակարդակի է հասցնում Իսրայելը, եւ ամեն անգամ նման բան տեսնելուց մեծ ափսոսանք ունես, որ Հայաստանը չի Իսրայելի դաշնակիցը, այլ Ադրբեջանն է, հա, ինչն է ձեզ խանգարում ունենալով նման համայնք, նման դիրք այնտեղ, ունենալ նման հարաբերություններ, ճիշտ ասած տարօրինակ է։ Տես Իսրայելը, քանի որ շատ ճիշտ ասացիր, պատերազմների միջով է անցել, նրանք կոփվում են այլ կերպ։ Ես հիմա նայում եմ Ուկրաինայում ինչպես է դա կատարվում, չէ՞, պատերազմը այլ կերպ է կոփում, եւ դու ինչ ավելի չոր վերաբերմունք ունես իրադարձությունների հանդեպ, հա, այսինքն դու առաջվանը չես, դու ավելի չոր ես վերաբերվում, եւ ցավոք սրտի հիմա Հայաստանի նոր իշխանությունների համար ավելի դժվար է լինելու Իսրայելի հետ հարաբերությունները կարգավորել, որպեսզի բալանսավորել, առնվազն բալանսավորել Ադրբեջանի հարցում, իսկ եթե հնարավորություն լինի նաեւ նորմալ քաղաքականություն վարել, որովհետև շատերը ճիշտ ասել նեղանում են կամ ասենք խանդում են, որ Իսրայելին օգնում են, բայց Իսրայելին հենց այնպես չեն օգնում, Իսրայելը ունի հստակ դիրքորոշում։ Նույնիսկ երբ որ Նեթանյահուի քաղաքականությունը այնքան էլ ձեռնտու չի դեմոկրատներին, հա, այսօրվա նույնիսկ հանդիպում չկար, այդ մասին հիմա զարգացնենք այս թեման, օրինակ Իսրայելը մինչև ամերիկյան ընտրությունները լուծում է իր անվտանգության խնդիրները, ձերքի հետ էլ Նեթանյահուն կարծես օգնում է Թրամփին, հա, բայց եթե վստահ լիներ, որ Թրամփը իշխանության կգա, երևի այսքան չշտապ էր, ինչ ես կարծում։ Տես, իրականում հանուն ճշմարտության պետք է ասել, որ Թրամփը լուրջ հաշվարկել էր, որ ինքը Բայդենին հաղթում էր, եւ իրոք այդպես էր, ամենայն անկեղծությամբ ասեմ, որ այդպես էր, որովհետեւ Բայդենը ընտրաշավը չսկսելուց կտրուկ, հələ դեռ մինչև դեբատները կտրուկ տապալում ունեցավ, բոլորը խոսում էին, գիտես, շարժ ու ձևի հետ կապված, անընդհատ սայթակելու թե լեզվական առումով, թե բարի բուն իմաստով եւ այլն, եւ Թրամփը ամբողջ իս նախընտրական քարոզարշավը կառուցել էր դրա վրա։ Եվ երբ որ Քամալա Հարիսը եկա, ըտորում ես ասեմ, Քամալա Հարիսն էլ ամենևին էլ ամենահեղինակավոր դեմոկրատական աստղերից չէր,
ինքը օրինակ Josh Shapiro-ի կշրի առումով, հա, Gavin Newsom-ի, հա, անգամ այն Լինոյի նահանգապետի համեմատ գլոբալ այդ նահանգապետերը համարվում են ավելի կշռու դեմոկրատներ, որոնք կարող են առաջադրվել նախագահի պաշտոնում, բայց քանի որ այնտեղ կան մարդություններ, ֆոնդերի հարցեր, նախընտրական եւ այլն եւ այլն, ամենահեշտ տարբերակն ու արագ տարբերակներ համախմբել փոխնախագահի շուրջ, հա, բայց անգամ Kamala Harris-ին Trump-ը պատրաստ չէր, եւ եթե նկատես, մինչեւ վերջ, մինչեւ հոկտեմբերի սկիզբ ինքը նախընտրական կարողության ժամանակ խոսում է Բայդենից, այդ որ մի պահել ասում էր, որ Բայդենի հանդեպ հեղաշրջում են արել, դա ապորինի է, որ փոխել են տեկնացունը, որտեվ ինքը հակադրելու ոչ մի բան չուներ Kamala Harris-ին, եւ Kamala Harris-ի իդեպ մի հետաքրքիր դիտարկում եմ անենք, ես դա էլ ասեցի, որ մենք հասկանանք, թե մինչեւ դեմոկրատական կոնվենշնը ոնց կգնա, դեմոկրատական կոնվենշնից հետո ոնց կգնա, եւ բոլոր հանրապետականները ասում են համբերեք, ես նոր է, երկու շաբաթ է, Kamala-ն եկել է, ոգևորությունը կավարտի, եւ դուք կտեսնեք ինչա լինելու։ Եվ մի ունիկալ բան, ոգևորությունը չավարտվեց եւ Kamala-ի ռեյտինգը մինչեւ այս պահը գնում է։ Իդեպ ասեմ, մինչեւ վերջերս Kamala-ի ռեյտինգը բարձրանում էր, դրականը ինքը վաղուց արդեն իր դրական ռեյտինգը բացասականից բարձր է՝ ի տարբերություն Թրամփի։ Օրինակ Թրամփը այս առումով ունի -9.4% այս պահին։ Kamala-ն ունի +0.6%։ Իսկ պատկերում ես -9.4 ու +0.6։ Բայց պետք է մի հետաքրքիր բան նկարեմ, այ դու ասացիր փոթորիկները, վերջին զարգացումները, որը գիտես չէ, կոչվում է October Surprise։ Եվ դրա շրջանակում ասեմ, օրինակ Kamala-ի դրական ռեյտինգը արդեն մոտ 1.5% էր հասել։ Վերջին երկու շաբաթվա ընթացքում դարձել է 0.6, այսինքն իջել է։ Թրամփին մոտ 10 էր հասել արդեն, իջել է 9.4-9.5։ Ինչ որ փոփոխություններ այդուամենայնիվ թողեց այս բանը, բայց Bob Woodward-ի գիրքը, որը դուրս եկավ, եւ այդ հետաքրքիր բացահայտումները, որ մեջը արվել են, իսկ Bob Woodward-ը շատ հեղինակավոր, ուրեմն լրագրող է եղել եւ խմբագիր, գիտես Watergate-ի, ուրեմն սկանդալի բացահայտողներից մեկը, Richard Nixon-ին գործից հանողներից մեկը եւ այլն, Bernstein-ի հետ միասին, եւ այս իմաստով այսա October Surprise-ը Թրամփի համար, հիմա սրա էֆեկտը մենք կտեսնենք 1-2 շաբաթվա ընթացքում, թե ինչ էֆեկտ կունենա սա Միլթոնի Հելինեի էֆեկտը արդեն, իդեպ ասեմ, որ լավ աշխատվեց, այտես ես չգիտեի, որովհետև ամբողջ օրը զբաղված եմ եղել գործերով, ես մի քանի ժամ առաջ էի նայել, պարզվում է զոհեր կան արդեն, բայց այդուամենայնիվ բոլորը նշում են, որ շատ լավ կազմակերպված է եղել, շատ լավ կազմակերպված արտահանվել են մարդիկ, այսինքն այդուամենայնիվ, անգամ ես խոսքս կիսատ մնաց, հանրապետական նահանգապետերը շնորհակալություն են հայտնել լավ աշխատանքի համար, չնայած Թրամփը ասում էր, որ սարսափելի բան ա եղել, լավ չեն կազմակերպել եւ այլն, բայց տեղում հանրապետական իշխանությունները, քաղաքների, նահանգների օրինակը շնորհակալություն են հայտնել լավ աշխատանքի համար, մի խոսքով սա է իրավիճակը ընդհանուր առմամբ, եւ հիմա մենք մնացել ենք Kamala Harris-ի հույսին, ենել պետք է մի բան ասել, այնպես չէ, որ Kamala Harris-ն է գալու էլի սկուտեղով վերի տա, աշխատել է պետք, եւ Իսրայելի մասով մի հետաքրքիր բան էլ, դու էլի շատ լավ նշեցիր, թե զենքի մասին էլ առաջիններից ես եղել, որ բարձրացրել ես այդ զենքի հարցը, որ մեզ պետքա զինվել եւ պետքա զինվել որակյալ զենքով, մենք միչե հիմա հապկից դուրս չեկանք, օրինակ որ Սամփթի դու առաջարկեցիր, որովհետեւ դու լավ գիտես Ուկրաինայում դա ինչ էֆեկտ է ունեցել, չէ՞, ֆրանսիտալական, ես ռաֆալների մասին էի խոսում, ասում էի, որ այդա գեյմ չենջեր կլինի, պետքա ուրեմն անել այդ քայլերը, Ֆրանսիա ռազմավարական պայմանագիրը կնքել եւ դա անել, չարվեց դա, դա չարվեց, եւ մենք այդ ժամանակը կորցրեցինք ցավոք սրտի, հիմա էլ այնպես չի, որ Kamala Harris-ը գալու է գրկաբաց, դու պետքա այդ քայլերը անես, դու պետքա քո չափ ռիսկը վերցնես հանուն այն գաղափարների, հանուն այն արժեքների, դու չես ասում ես ժողովրդավարական երկիր եմ, ուրեմն դուք իմ համար ամեն ինչ պետքա անեք, ոչ, դու ժողովրդավարական երկիր ես, աշխարհը խառնա, Ուկրաինան իրա չափ ռիսկը իրա վրա վերցրել է, Ուկրաինան իր ազատության համար իրա չափ զոհաբերությունը տալիս է, մենք հերիք չէ զոհաբերությունը տվեցինք, հասկանում ես, ու հələ էլի դու այսինքն այնքան խելացի չենք, որ կարնայինք այնպես կազմակերպենք, որ զոհաբերությունը գոնե արդյունք ունենար, այսինքն այնքան խելացի չենք, որ դրանից հետո էլի չենք հասկանում, որ պետքա այնպես աշխատել, որ կամ զոհաբերությունները հասցնել մինիմալի, կամ էլ գոնե այդ ռիսկերը վերցնել ու փորձել այնպես անել, որ զոհաբերություն չտալ, այսինքն տարբեր սցենարներ կան, բայց այդ ռիսկը դու քո վրա պետքա վերցնես,
բոլորը իրանց չափ ռիսկը պետք է վերցնեն, ոչ մեկ մեր համար ոչ մի բան չի անելու։ Իսրայելի մասով Ադրբեջանը հասկացավ, որ Իրանը միջուկային զենք է ստեղծում, ոչ մեկ չի թողնելու Իրանին միջուկային զենք ստեղծի։ Ինքը պահը բռնեց եւ սկսեց հասկանալ եւ սկսեց աշխատել առաջադեմ երկրների հետ այս հարցով, տեխնոլոգիապես առաջադեմ Իսրայելի հետ։ Իդեպ, դու գիտես, որ բազմաթիվ մարդիկ ժամանակին ասում են, որ նույն բանը մեզ առաջարկել է Իսրայելը, համաձայնել է Ադրբեջանը։ Լավ, ենթադրենք տեսականորեն։ Մենք չենք կարող Իրանի հետ այդ աստիճան, չնայած ասեմ, իրականում կյանքը ցույց տվեց, որ ով որ գնաց այդ ճանապարհով, լավ էլ պաշտպանված էր մեծ հաշվով, հա, որովհետև ըստ էության անգամ Ռուսաստանին այդ պահին ձեռնտու չէր, որ Իրանը միջուկային զենք ունենա։ Չինաստանին ձեռնտու չէր, որ միջուկային զենք ունենա։ ԱՄՆ-ին ձեռնտու չէր, եւ Ադրբեջանը իր հաշվարկն արեց։ Կարելի էր այնպես անել, որ գոնե, այսինքն այնպիսի դիվանագիտություն վարել, չգնալ ռուսների տակ չպարկեր այն ժամանակ, որ չեզոքացնել գոնե Իսրայելից վտանգը, այսինքն այնպիսի քաղաքականություն վարել, որ գոնե իսրայելական զենքը մեր դեմ չաշխատեն, իսրայելական տեխնոլոգիաները մեր դեմ չաշխատեն։ Հիմա օրինակը Պաղեստինի ճանաչումն է եւ Պաղեստինի դիվանագիտական հարաբերությունը։ Ոհ, ես շատ մարդ գիտեմ, առաջը ծափ են տալի։ Ուզում հարցնեմ, ինչի վրա է ծափ տալի։ Այդ Պաղեստինը ինչ տեխնոլոգիա ունի, որ Ադրբեջանը հարցակվի, թե զորք է տալու, թե զենք է տալու, կամ այդ մահմեդական աշխարհը ինչով է ձեզ օգնել այսքան ժամանակ, որտենց ծափահարում եք, ուրախանում եք, որ ինչ որ այն որ հայկական Telegram-յան ալիքները եկել նայում ես, ասում ես իրականում լավ էլ հրթիռները անգի, այնտեղ ասում են զոր չկա, երկու հատ է թողել են կանապատում, անգնի դրա վրա հրթիռ չծախսենք, իրանք ուրախանում են եւ այլն։ Ուզում ես հասկանաս ինչի վրա են ուրախանում։ Այսինքն փոխանակ դու առաջադեմ աշխարհի տեխնոլոգիապես աշխարհի հետ հարաբերությունները հաստատես։ Օրինակ Իսրայել տեսականորեն պրիմիտիվ բան եմ ասում, ինչ առաջարկեցի ես մի որոշ ժամանակ առաջ, ասի Թուրքիան մինչև դու չունենաս հզոր դաշնակիցների դեմս Ֆրանսիայի Միացյալ Նահանգների հզոր մեջ, երբեք քեզ չի հարգելու, երբեք քո համար հենց այդ սահման չի բացելու, հա։ Դու Թուրքիայի պատվերով գնում ես Պաղեստին ես ճանաչում եւ դիվանագիտական հարաբերություններ ես հաստատում, եւ ի՞նչ է դրանից փոխվելու։ Գործունեացող երկիր է, ի՞նչ կարող է։ Ուրիշ բան եմ ասում, կարելի է, չէ՞, օրինակ դա չճանաչելը բանակցել Իսրայելի հետ մի բան ստանալու համար։ Այո, եւ կստանայի, ասածս դա է։ Այդքան բան։ Կուզեի անդրադառնայի քաղ տեխնոլոգներին, դեմոկրատական կուսակցության, մի քիչ գաղտնիքներ ասամ, երևի թե շատերի համար այդ արգիր կլինի։ Ընդհանրապես քաղ տեխնոլոգները, երբ որ աշխատում են, իրենք մի տրեկով չեն աշխատում, հա, մի ուղղությամբ չեն աշխատում, իրենք միշտ ունենում են պահեստային տարբերակներ, եւ այն ինչ որ կատարվեց Բայդենի հետ, դա նաեւ Թրամփի նման հակառակորդին խապս տալու միջոց էր, եւ այս պահին Պահեստային նստարանից եկավ Քամալա Հարիսը, եւ քեզան այս սյուրպրիզները լինելու են մինչեւ ընտրությունների օրը, եւ բավականին լուրջ թիմ է աշխատում, այս թիմը, որ աշխատում է ոչ թե միայն դեմոկրատական կուսակցության համար աշխատում, այս թիմը նաեւ ամբողջ աշխարհում է իրավիճակ փոխում, եւ ամբողջ աշխարհում դիմակայում է Պուտինյան այդ փողերին, պրոպագանդային, եւ բավականին կոփվել են, ասեմ տարիների ընթացքում, ճանաչելով ովքեր են, տեսնում ես, թե ինչպես է փոխվում նաև մտածելակերպը, եւ ամեն անգամ շփվելուց հաստատ մի նոր բան սովորում ենք, ու դա շատ լավ է, որ կան մարդիկ, ովքեր օրինակ են ծառայում, իսկ սովորելը միշտ լավ է, քանի կենթանի ենք, պետք է սովորենք, որովհետեւ աշխարհը զարգանում է, աշխարհը անընդհատ փոխվում է, տեսնում ենք արհեստական բանականությունը արդեն մտել է մեր կենցաղ, եւ քանի գնա, այնքան շատանալու է։ Դե իսկ ցավոք սրտի, ասենք նորից ետ գալով Հայաստանին, չէ՞, դες Հայաստանում WCIT միջոցառում կազմակերպեց, ընդ էլ մի շարք լուրջ միջոցառումներ, իմ համար նման միջոցառումները օլիմպիական խաղերին, եթե ոչ հավասար, ապա ոչ պակաս կարևոր են։ Բայց ցավոք սրտի մեր հանրությանը չէին տեղեկացրել, այսինքն նույնիսկ լրագրողները տարված էին ուրիշ հարցերով, հա, նման թեմաներից մարդկանց հեռու էին, բայց մարդիկ տեսել էին, գիտեին, բայց որ գիշերը հրավառություն եղավ, շատերը վախեցան, գիտեին պատերազմը սկսվեց, ցավոք սրտի, սա իրոք ինձ շատերն էին զանգում, ասում էին, որ նման խնդիր կա, հետո սկզբից ինձ թվաց, թե պարզապես 5-րդ շարժումն է, էլի
ծուխանում, բայց չէ, իրոք սովորական երևանցիները վախեցել էին, նույն հենց քո հայրենի երրորդ մասից զանգ կար, որ մարդիկ արթնացել են գիշերը, չգիտեին, որ նման բանկա, որ համերգ է լինելու, որ հրավառություն է լինելու, որ համաշխարհային աստղ է ներկա, դա մի կողմ, բայց ասենք այս ընդհանուր մթնոլորտը, որ բերել են մեր հայրենակիցներին, չէ, կարծես շարունակ, ինչի ասացի, որ հների ժամանակ ինչպես կար, հիմա այդպես էլ շարունակվում է, մթնոլորտը չի փոխվում, մարդիկ իրենց կյանքով են ապրում, իշխանությունների, իրենց քաղաքական էլիտա անվանվելու ամբիցիա ունեցողները իրենց ասենք հարթության մեջ են, բայց այս հարթությունները չեն միանում, չկան խողովակներ, որ այս ամենը իրար միացնեն, մենք տեսնում ենք, որ չկա օրակարգերի ձևավորման կոնկրետ համակարգ, որը որ պետք է հիմնված լինի հանրային կարծիքի վրա, պարզապես չկա, չկա սոցիոլոգիա, չնայած գիտենք, որ սոցիոլոգներ կան, բայց համակարգը չի աշխատում, և մենք Հայաստանի մասին սոցիոլոգիայի տեղեկանում ենք, ասենք ամերիկյան ընկերությունների ֆոնի, և նորից ինչքան շատ շփվենք, ես ինչի համար սա ասացի, ոչ թե միայն Կամալա Հարիսի հաղթանակի հետ կապելու, այլ ընդհանրապես ինչքան մեր կապերը զարգացնենք արևմուտքի հետ, այնքան մեր երկիրը զարգանալու է, վերջի վերջո նայեք ինչ հեռախոսներ եք օգտագործում, ինչ մեքենաներ, ինչ կենցաղային ապրանքներ, դրանք սաղ արևմտյան տեխնոլոգիաները, կապ չունի որտեղ է արտադրվում, պետք է անդադեմ, մի գիտեցի մի երիտասարդ աղջիկ, որը iPhone-ը ձեռին ասում էր, բա մենք ինչ արևմուտք, մենք ասացինք ինչ արևմուտք ասա, բա մեր ավանդական արժակները ու ձեռքը iPhone-ը, ում կան ասենք չգիտեմ հաստատ արևմտյան, երևի չինական iPhone-ն է եղել մոտը, ինքը Չինաստանն են արտադրում, դե Չինաստանն էլ է, չէ, հիմա աշխատում ինքն էլ տեխնոլոգիաներ զարգացնի, որովհետև դա է ճանապարհը, մենք էլ պետք է զգանք, որ մեր հայ ժողովուրդը, մեր հանճարը իրոք ուրիշ է, նենց չի, որ գլուխ են գով, նայեք ամբողջ աշխարհում հայերի հաջողակ լինելը, մենք պետք է դա կիրառենք մեր հայրենիքում, մեր հայրենիքը պետք է լինի հաջողակ երկիր, և եթե ինչ-որ մեկը ինչ-որ փորձ ունի, որ կարող է կիսվել հայրենիքի համար, հայրենիքի սուվերենիտետը ամրապնդելու, անվտանգությունը ամրապնդելու համար, և դա չի անում, ուրեմն նման մարդկանց պարզապես պետք է արհամարել, Հայաստանին օգնելը, դա պետք է դառնա գլխավոր թեման, որովհետև մարդիկ, որոնք ապրում են արևմուտքում, իրենք պետք է այդ արժեքները, այդ իրենց գիտելիքն ու փորձը ներբերեն Հայաստան, այստեղ ուրիշ տարբերակ լինել չի կարող, ես այդ շփումներին անդրադառնալով ասեմ, նախ շնորհակալ եմ, որ դու բազում հարցազրույցներ ես անում ուկրաինական և իշխանավորների և փորձագետների հետ, առաջ մի քիչ ավելի շատ էր, որովհետև ժամանակը էր մի քիչ ավելի շատ, հիմա ինչքան կարողանում ես, միևնույն է շնորհակալ ենք, որովհետև սա նաև մշակույթի հետ առնչվելու հնարավորություն է, մի բան է, որ ես եմ անում, ես այստեղ եմ ապրում, մի բան է, որ դու ես անում, դու այլ կերպ ես տեսնում իրավիճակը, քո հարցերին են պատասխանում, կուզեի նկարագրեիր, տես դու ասացիր հաղթանակի պլանի մասին, որ ոգևորվեցիր, կոնկրետ որ փաստերն են, որ ասենք այդ հարցազրույցների ժամանակ դու կուզեիր, որ լիներ Հայաստանում, Հայաստանի իշխանության կողմից դա կիրառվեր, ինչ կետեր կան, ինչ ուղղություններ կան, որ բացի ոգևորելուց նաև ընդօրինակելու է, կոնկրետ Միխայել Պոդոլյակի այդ հարցազրույցի ժամանակ հենց վերջի հարցը, որ խոսեցինք, շատ կարևոր հարցեր այդ մասին, և Պոդոլյակը ասաց, որ ֆունդամենտալ պատոհանը բացվել Հայաստանի համար, դրանից պետք է օգտվել կոնկրետ, և ինքը շատ լավ բացատրում է, ես հիմա չբացեմ, և խորհուրդ եմ տալիս, եթե կարելի է որոշ բաներ ասա, ոչ բոլորն են Հայաստանում, այսինքն որնա, որ կոնկրետ Հայաստանի մասով ես ասացի ցորենի հետ կապված, որ այսօր Ուկրաինան աշխարհի կեսին ցորենով է կերակրում, և ինչու մենք չենք կարողանում այսօր Ռուսաստանի կախվածությունը օրինակ ցորենից փոխել ուկրաինականով, հատկապես որ առաջին դու ես այդ թեման բարձրացրել, ինչա դուր եկավ, և մենք վերցեցինք, ասեցինք ասել, դա բարձրաձայնել, որ մեր իշխանությունները լսեն, որ մի բան անեն, օգնեն, որ տնտեսությունը ազատվի, դիվերսիֆիկացվի, հա, բայց իհարկե նման քաջություն չունեն դեռևս, հուսանք կունենան, ես ասել եմ, կապ չունի, մենք ինչքան ենք քննադատել, վաղը թողանեն, մենք կգովենք, վաղը թողանեն, մենք կգովենք, որտեվ այդպես է ճիշտ, հիմա, և բացել են Լաստանավ, եթե չեմ սխալվում, որը Վրաստանով մենք կարող ենք շատ լավ, օրինակ, չգիտեմ, նույն Թուրքիայի հետ հարաբերությունները կարելի է այդ ձևով կառավարել, տես խորամանկ բան կարելի անել, մենք ուզում ենք Ուկրաինայից բերենք ցորեն, օրինակ, հա, դիմենք Բրիտանիային, դիմենք Միացյալ Նահանգ, ասենք մենք ուզում ենք դիվերսիֆիկացնենք, ենել օգնենք Ուկրաինային, որ մեզ ցորեն տա,
դու պատկերացնում ես ինչ էֆեկտ կունենա դա աշխարում, դու պատկերես Թուրքիան ստիպված պիտի լինի ինչ-որ մի բան անի, որ այդ սահմանը բացի, որ մենք ցորեն կարող ենք, դա ոչ թե Պաղեստին ճանաչես, ոչ թե Իրանին հաջոյանաս, տարական բան, այդքան հաջոյացանք Իրանին 10 տարի, երկու անգամ զենքի ճանապարհը փակել է մեր առջ, մեկը 44 օրա պատերազմի ժամանակ, մեկը վերջերս Հնդկաստանը հնդկական զենքը չէր թողում, ինչ ստացանք մենք սատարելով Իրանին, եւ ինչ ստացավ, հիմա շատերը կասեն, այ Իսրայելը վատնա, վատը ասելով չի, վատը ասելով չի, մարդիկ իրենց գործն են անում, դուք նստեք ու բողոքեք, դուք նստեք ասենք, չգիտեմ, չալ մեկ հավոր ինչ որ մեկին մի հատ ասենք ահաբեկչի բալետ արեք, չգիտեմ, ցենց վատ ասեմ էլի, ժողովրդական լեզվով կներեք, բայց ինչ ստացավ Ադրբեջանը, ինչ ստացանք մենք, Իրան ենք բանանում, պահում այսքան տարի, հա, շատ լավ, այնքան անգամ գազը չենք դիվերսիֆիկացրել, հիմա իրոք մենք խոսել ենք Սարկո հետ, այս մասին շատ ենք զրուցել, այսինքն տարական բանա, որ կարելի է Թուրքիայի հետ հարաբերությունները այդպես կարգավորել, դա կլիներ, կարծում եմ, ֆանտաստիկ դիվանագիտական քայլ մեր կողմից եւ տնտեսական դիվերսիֆիկացիայի մասով, այսինքն այս տարական բաները, որ իրենք պետք է հասկանային ու անեին, չգիտեմ քիչ են անում, այդ էլ ժամանակ վերևի ցույց կտա։ Արման, գիտելիքի ու աշխարհայացքի խնդիրը, ես եկել եմ այդ եզրակացության, որ միգուցե եթե այս փորձը չլիներ, ասենք 30 տարիների Ուկրաինայում ապրելու կամ ասենք քաղ տեխնոլոգիայով զբաղվելու, ես նման կարծիքի չէի լինի, նման ասենք հայացքներ չէի ունենա, նույնը քո դեպքում, չէ՞, դասը Երևանում ունեի իր մի կարծիքներ, Ամերիկայի Միացյալ Նահանգներում տենում ես այն զարգացումները, որ կա, դու ուզում ես այդ նույն բանը քո հայրենիքում, որովհետև դրականը միշտ ուզում ես փոխանես, օրինակ ռելիզները կարդում եմ պաշտոնական, ես տեսնում եմ, որ մարդիկ գրելու բան չունեն, նույն Ուկրաինայի հետ արտաքին գործերի նախարարը հանդիպել է, կարդում ես պայմանավորվել են, պայմանավորվել էլի, լավ են պայմանավորվել, կարծես կենաց լինի, հա, ամեն լավի համար, ամեն վատի դեմ, բայց ոչ վատի անուն են տալի, ոչ պատերազմը պատերազմ են ասում, ոչ մի բան, պայմանավորվել են, որ կպայմանավորվեն տարբերակ, այո, եւ նույնիսկ ցորենի մասին չեն խոսում, հա, ասենք նույն արտգործ նախարարի հետ հանդիպում, վաղ չկար նման հանդիպում, հիմա եղել է, բայց օրակարգում ինչու չկա, դրանից մի քանի օր առաջ Մարիա Զախարովան երեսով էր տալիս իրենց ցորենը, ձեզ լինի ձեր ցորենը, մեզանից է գողանում, Ուկրաինայից է տանում, հանգիստ Ուկրաինան կարող է վաճառել Հայաստանին, եւ գինը լավ կլինի, եւ որակը լավ կլինի, հաստատ ռուսականից վատը չէ, կներես, իդե Պոդոլյակի հարցը մի բան է բացահայտեմ քո ալիքում, շատ հետաքրքիր բան ասեց, ասես դուք աղքա Վրաստանի մասով իհարկե օրինակը բերես, բայց հա, բայց հասկանում ես, ճիշտ բայց ուշ քեզ եմ ասում, կուլա դու լսի տարբերակով էր, ասեց ում հետևից են գնում իրանք, մեռնող Ռուսաստանի, թողած եվրոպական շուկան, եվրոպական ապագան, ասեց, ես ասում եմ չեմ հասկանում իրանք, եւ գիտես ինչ է դուր եկավ, այդ ինքնավստահությունը, այդ ամրությունը դիրքորոշման, եւ շատերը, ես ինչու անպայման ասեցի, խոսեցի շատերը ուզում ես այդ հաղթական ծրագրի մասին, Պլան Պաբեդի, հա, եւ ինքը շատ պարզ բացատրեց, որ դա քաղաքական, դիվանագիտական եւ ռազմական պարտադրանքի մասին է խոսքը, քաղաքական դիվանագիտական, այսինքն պարտադրանքի, ոչ թե զիջման, ոչ թե բան, իրանք եւ հասկացա եւ արդեն պատկերացնում ինչի մասին է խոսքը մոտարապես, գուցե հետո առանձին մեկի հետ քննարկենք, Ուկրաինան ունի ծրագիր, ինչպես պարտադրել, ստիպել Պուտինին, իր շատ բան բացահայտում է հարցազրույցում, մի քիչ ուշադիր լսենք կհասկանան ամեն ինչ, մեր հետևորդները շատ բան բացահայտում է, որն է Ուկրաինի պլանը, ինչ տարբերակներով պետք է ստիպել Ռուսաստանին, ուրեմն գնալ այդ զիջումների, եւ հիմա նույնը, դուք ում հետևից եք գնում, մեռնող տնտեսության, եւ ասում է պարս Պոդոլյակը, եւ տնտեսագետներն են ասում, այսինքն տես, տարական բան, ես այն օրը բարձրացեցի, մենք այդ գազի հարցը, չէ, տարական մանիպուլյացիա, ասում է Իրանը խոսքատվ է Թուրքիային 200-ից պակաս չծախել գազը, որը ես ասում, ես չգիտեմ, ինձ համար դա ինքան անտրամաբանական հայտարարությունը, նախկին ֆինանսների նախարարը, ինքան անտրամաբանական, ես չի պատկասում, մի երկիր կարա մեկի խոստա, որ ինքը ոչ մեկին այդքան պակաս չի ծախելու, դա աբսուրդ է, դա իրոք աբսուրդ է, բայց ենթադրենք, իրանք դրա մեջ ապրել են, այդ իրանց աշխարհն է, այո, այդ իրանց այդ փոքր աշխարհն է, որտեղ մենակ մի հատ ասենք, մենակ Մոսկվայա, մենակ Պուտինա, ուրիշ բան չկա, թաքուն իբր իմացել են, որ ցենց բանկը, կամ հիշում ես արևմուտքի այդ հարաբերությունների մասին, որ մենք փորձում էին համոզել, որ արևմուտքը իբր դեմ է, որ հապկից դուրս գան,
Այո, այո, այո։ Նույն մտածելակերպն է, իրենք փորձում են։ Ես գիտես ինչ էի ասում։ Ասում էի, եթե նման բան կա, հայտարարեք, որ արևմուտքը ասել է հապկից դուրս չգանք։ Այդ պահից իրենք արդեն սկսում էին ուրիշ ձեռքով։ Իրանք տարբեր իշխանական գալիս են եթերներ եւ գիտես ինչ են ասում, որ այ մենք չգիտենք ընդեղ էլի մեզ սպասում են թե չէ։ Շատ լավ իմանալով եվրոպական գրանդերից լափելով շատերը գալիս են ասում մենք չգիտենք մեզ եվրոպայում սպասում են թե չէ։ Իսկ դու շատ լավ մի բան ասեցիր, տես ինչ է նշանակում գնալ եվրոպա։ Էնպես չէ ենք վաղը հայտնվել ենք այդ եվրամիությունը, մենք դեռ սկսենք ասոցացվել, մենք դեռ երկար ճանապարհ, բայց ամեն օր մենք դառնալու ենք ավելի քաղաքակիրթ, եւ տես օրինակ դու սոցիոլոգիայից խոսեցիր, չէ՞։ Վրաստանը երբ որ սկսեց ասոցացվել եվրոպայի հետ, հիմա տես Բրնապետ Իվանիշվիլին վերցրել է սարքել իր սոցիոլոգիական ընկերությունը եւ իրան 60% է տալի, որ ինքնընտրություններում պետք է հաղթի։ Զուգահեռաբար եվրոպացիների շնորհիվ այնքան է զարգացել սոցիոլոգիան, որ Վրաստանում գործում է 3, 4, 5 անկախ սոցիոլոգիական կազմակերպությունը, եւ նրանց ասում են, չէ, ինգեր ջան, չի անցնի։ Այս բոլորով մի տվյալներ է գալի, մենակ կոմոտով է տարբեր այդ տվյալները։ Հաջորդը մամուլը։ Մամուլը լրագրությունը, որը խայտառակ կատաստրոֆիկ միջակայքում է, ես ու դու եք ամեն օր վերնագրել, քննարկում ես ինչ են գրել, չէ՞, մոտավորապես տարբերակով, այսինքն, հա։ Տես մեծ ներդրումներ է գալու եւ իրենք այսպես է այն առաջին էլեմենտներն։ Իսկ ինչու է դա այդպես արվում։ Սոցիոլոգիայի կարեւորությունը անգամ չեն հասկանում մեր երկրում։ Սոցիոլոգիան բոլոր ոլորտներում ինքը նաեւ հակակոռուպցիոն, լրջագույն հակակոռուպցիոն էֆեկտ ունի։ Լրջագույն վերահսկողական ֆունկցիա ունի սոցիոլոգիան։ Հիմա շատերը ասեք, կասեն, ես ինչ ասում, ինչ կապ ունի սոցիոլոգիա դրա հետ, չէ՞։ Բայց որ մի քիչ խորանաս, թե ինչ ֆունկ, ինչ ամեն ոլորտում ինչ կարող անի սոցիոլոգիան, այո, լրջագույն հակակոռուպցիոն եւ լրջագույն վերահսկողական ֆունկցիա է իրականացնում։ Ասենք նույն ընտրակերտարարության դեմ դու տես ինչ, ուրեմն, լրջագույն էֆեկտ կարա ունենա։ Եվ այսպեսի, այսպեսի տարակամ լրագրությունը հետաքննական էֆեկտ, այսինքն հաշվետու պահելու իշխանություններին, իրոք չորրորդ իշխանություն դարձրելու։ Մարդիկ չեն հասկանում, որ միայն այդ երկու բանը, որ զարգացնեն եվրոպացիները, ավտոմատ մուլտիպլիկատիվ էֆեկտով իրենց կյանքի մնացած ոլորտներում էլ առաջընթաց կլինի եւ իրենց կյանքի որակը կբարձրանա։ Սա է արևմուտքը, արևմտյան արժեքները, ոչ թե այն, ինչ որ փորձում են մոսկովյան նարատիվներով բան անել, մեկ ասում է, ես ավանդական արժեքը, ո՞րն է քո ավանդական արժեքը, ասիական ավանդական արժեքներ, որ խաբար չես, որ մուսուլմաններից ես վերցրել շատ բան։ Միան թե գնա հեթանոսական ժամանակներդ ուսումնասիրի, տես ո՞րն է քո ավանդական արժեքը։ Այո, իմ ջանոս, դու երբ որ քրիստոնեությունից ասացիր, շատերը քրիստոնեություն փաստը ֆետիշացնում են առանց հասկանալու նույնիսկ դրա իմաստը, նույնիսկ չլինելով իրական քրիստոնյա, հա, ասենք հավատացյալ քրիստոնյա։ Մարդիկ այդ թեման ֆետիշացնում, ասենք առաջին քրիստոնեությունը ընդունելը, դա կարծես ասես, որ դու ձեր տան չեմպիոնն ես, հա, ու զարմանալի է, ու ասում են մարդիկ հիմնականում նման բան, որ քրիստոնեության կանոններին չեն հետևում, բայց մենք բոլորս կնքված քրիստոնյա ենք, դրա մասին խոսք լինել չի կարող, բայց պետք է նախ լինենք իրոք քրիստոնյա առաջին հերթին, եւ ճիշտ անցնենք մեր նաեւ նախ քրիստոնեական պատմությունը, որովհետեւ շատ ժամանակ չգիտեմ ինչի հետ է դա կապված, միգուցե էլի ռուսական հետ գտնենք, որ խորանանք այդ թեման, միգուցե էլի ուզացել են ռուսների յուրային Երևալ դրա համար մահմեդականների շրջապատում, բայց բացի ռուսներից աշխարհում ուրիշ ազգեր կան, իհարկե քրիստոնյաները շատ են, բայց կան այլ կրոններ, օրինակ Հայաստանում գիտեմ կան հրեական շատ հուշարձաններ, որոնք պարզապես փակված են։ Իսրայելցիները իրենք իրենց ուժերով են գալիս գտնում եւ պատկերացրու, որ ቱրիզմը համատեղ զարգանար, իսրայելցիները իմանային, որ ասենք Հայաստանում ունեն ինչ որ, գիտեմ, սրբատեղիներ կամ ինչ որ, պետք է բացել, հետազոտել գիտնականների գործը։ Միջալուց էս վերջերս նոր սկանդալներ կար նման Ադրբեջանի հետ կապված, բայց չի ուզան այդ թեմային անդրադառնալ, որովհետեւ պարզապես զարհուրելի է, թե ինչպես կարող է հայ մարդը ադրբեջանցուն ուզանալ ծառայել։ Ես նույնիսկ չեմ ուզում այդ թեման լսել, ճիշտ ասած, հուսանք, որ դա հենց այդ մակարդակով էլ կհանգչի, ոնց որ մենք իմացանք, իսկ նույն հրեաների օրինակը մահմեդականների չինացիները, չէ՞, ասենք, որ իրենք գալիս են Հայաստան զբոսաշրջության, իրենց համար միայն վանքերը չեն հետարքիր, իրենց համար մեր հազարամյակների ժառանգությունն է հետարքիր, իսկ մենք գիտենք, որ Հայաստանում շատ վանքերի կողք եղել են նաև հեթանոսական տաճարներ, որ հիմա պարզապես կամ հողով են ծածկված, կամ չգիտեմ ինչ վիճակի են, պարզապես այդ արժեքները չեն ներկայացնում։ Մենք որ քրիստոնյա ենք դարձել, դա մեր ազգի կրոնի էվոլյուցիան է։
Քրիստոնեություն դարձել ենք հեթանոսությունից հետո, չէ՞։ Գիտես, այդ արմատներից կտրվելու, կտոր-կտոր պատմությունը ներկայացնելու խնդիրը, դա երկար խոսելու թեմա չէ։ Շատ դժվար ենք ընդունել քրիստոնեություն, շատ դժվար ենք ընդունել, եւ հրով ու սրով է քրիստոնեությունը տարածել, որպեսզի մարդիկ իմանան պատմությունը, կարդան, հասկանան։ Եվ շատ երկար ժամանակ Հայաստանի հասարակության, պատմական Հայաստանի մի զգալի մասը շարունակել է մնալ հեթանոս, եւ միջև այսօր, մինչև օրս Հայաստանում կան հեթանոսներ։ Ժամանակը շատ արագ է անցնում, Արի Ալիևի այդ բորբոքումների մասին խոսանք, կարծես COP 29-ը վտանգված էր, հա։ Ալիևը արևմուտքի հասցեին որոշ մեկնաբանություններ էր անում, կոշտ, եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Ֆրանսիայի, եւ կարծես ընդհանուր քաղաքակիրթ աշխարհի դեմ էր բողոքը, բայց եկավ ամերիկյան հյուրն ու Ալիևը նորից դարձավ խաղաղության կողմնակից։ Ինչու էր աղմկում գետը, հա, միգուցե մեր հայկական ֆիլմի անունով ասենք, ինչու է աղմկում Ալիևը, COP 29-ը իրոք վտանգված է։ Տես, նախ հետարքիր մի բան անպայմանս չեմ կարող ասել, արագ ասեմ, ժամանակի խնդիր ունենք, ուրեմն Հայաստանը, հայերը, երկու հզորագույն պատմության ընթացքում երկու իր հզորագույն կայսրությունը ունեցել է հետանոսական ժամանակ եւ լրիվ մոտ ամբողջապես տարբեր մշակութային, ուրեմն այդ ինձ պատկերացրածից էլի, որ ասում եմ, թե քրիստոնյա չես, հայ չես, հա, ասենք պատկերացնում ես, ուրեմն Տիգրան Մեծը հայ չէր, ես այդտեղ զարմացա, որ մի քանի անգրագետ թեկուս փողատեր, բայց այդպեսի բան կարող են ասել։ Հիմա մենք մեղադրեն հեթանոսական քարոզը։ Չէ, ես քրիստոնյա եմ, ես արագ հայրական գիտեն, ես ասեմ քեզ, ես ինձ համար, ես իմ կապ ունեմ ասել, ես հոգեորականից որոշ տերտերների շատ եմ ախոթում, ասեմ իմանալ մարդիկ իմանալ։ Իսկ ինձ կնքել են մայրաթոր Սուրբ Էշմիածն, այդ գլուխ գովելու բանը։ Այո, ուրեմն տես, երկու հազորագույն կարծություն, Ուրարտուն Վանի թագավորությունը եւ Արտաշեսյանների դինաստիան, Տիգրան Մեծի կայսրությունը եւ նաեւ Արտաշեսի։ Երկու հազորագույն պատմության ընթացքում հայկական թագավորությունները եղել է հեթանոսության շրջանում։ Ես չեմ կարող դրանով չհապարտանալ։ Ավելին, մեր պատմությունը դրապես ուսումնասիրած չի, ես երազում եմ, որ մի օր Հայաստանը կդառնա հարուստ երկիր եւ լրջագույն պեղումներ կանցկացնենք, որտեղ մենք չգիտենք իրականում մենք ով ենք, ես քեզ վստահեցնում եմ։ Եթե Հայաստանի պատմությունը, օրինակ Եգիպտոսի պատմությամբ էսեմ, որ աշխարհահռչակ հետազոտողներ գնացին, պեղեցին, փորեցին, գտան, չէ՞, եթե նորմալ ուսումնասիրի, մենք կարողա մեր պատմությունը կեսը խմբագրենք, ես քեզ վստահեցնում, որտեղ մենք չգիտենք մեր պատմության մասին, մեր տարբեր աղբյուրների ստեղից ընտրեց վեսից ինչ որ բան, մենք մեր հողը չենք նորմալ ուսումնասիրել, ինչա սա դա։ Հիմա վերադառնանք Ալիևին, այդտեղ շատ պարզ է, ես չեմ զարմանա, որ Քամալա Հարիսի հիդրությունից հետո Ալիևը արագ մի թուղթ ստորագրի 16 կետից բաղկացած, ասեմ, եւ չեմ բացառում, օրինակ հետարքիր բան ասեմ, որ այդ մի քանի կետը կարևոր իր համար Ալիևը միտումնավորա դուրս թողել, որ այն ասում է ամենածայրահեղ վիճակում մի հատ ոչինչ չնշանակող թուղթ ինչ որ պայ ստորագրի COP 29-ը փրկելու համար, հա, որ իր համար ուզած նավթային կոնտրակտներ ստանա, գազային, ասենք, կոնտրակտներ ստանա եւ այլն եւ այլն, հա։ Դե մենք հասկանում ենք, որ ինքն էլ է շատ լավ հասկանում, որ Ադրբեջանի նավթային առավելությունը Հայաստանի նկատմամբ մնացել է մաքսիմում մի 10 տարի։ Մաքսիմում, ինչի մասին դեռ 5 տարի առաջ եմ խոսել, 6, այսինքն պատերազմից առաջ եւ պատերազմից հետո։ Ինքը դա լավ հասկանում է, որովհետեւ օրինակ մեր Հայաստանի հայերն էլ արդեն ասում են, որ Հայաստանում անգամ էլեկտրական մեքենաներ են, ուրեմն շատ հայտնվել փողոցներում։ Իրանք չեն պատկերացնում, թե այստեղ ինչ ծավալի է էլեկտրական մեքենաները հասել մի քանի տարում։ Մի քանի տարով այս տեմպերով ես թույլտուր կանխատեսեմ, որ 2 տարի հետո էլեկտրական մեքենաները բենզինային շարժիչների շատ են լինելու Լոս Անջելեսում։ Մաքսիմում 2 տարի հետո, պատկերացրես ինչ ծավալա հիմա, ես քեզ տես ասում մաքսիմում 2 տարի հետո։ Ջայլո, առաջիններից մեկը Հայաստանում էլեկտրակայանների Ուկրաինական, գիտես, նաև եւ իրադարձությունները, որ դրա շուրջ կատարվում էր, բայց բան, իմ ջայլոց Ուկրաինայում եւ ընդհանրապես Եվրոպայում մի քիչ կարծես հետքայլ կա, ավանդական ավտոմեքենաներ արտադրողները սկսել են պահել ամեն դեպքում սովորական շարժիչները, որ
Չգիտեմ, սա կարող է պահում են, բայց մի հատ TV-ի ունենում են, ասենք այդ։ Այո, այո, բայց վաճառքի տեմպերը եւ Ուկրաինայում եւ Եվրոպայում կարծես նվազում է։ Սա լավ այլ ընտրանք է, այսպես ասեմ։ Մենք պետք է այդ էտապից դուրս գանք եւ իրոք որ Հայաստանում դա զարգանում է, շատ լավ է։ Ես միջալոց այդ էլեկտրական լիցքավորման ապարատները որ կան, ես հենց ասում եի, սա մեր ժամանակակից կանիստրան է, բենզինի, հա, որ մեքենայի մեջ պահվի, որ հանկարծ եթե հոսանքը կտրվի, կարողանանք այդ էլեկտրական լիցքավորումից լիցքավորել, որովհետև ինֆրաստրուկտուրան կարող է շատ խորը գյուղում չլինի, բայց հիմա արդեն այնքանը զարգացել, որ ամենահեռակա գյուղերում կան նման լցակայաններ, Ուկրաինայում այլ խնդիր է լինում, պարբերաբար, երբ որ ռմբակոծություններից էլեկտրականության խնդիր է լինում, ասենք էլեկտրական մեքենաների վարորդները նախընտրում են բենզինով, որ այլ ընտրանք ունենաս, միշտ այլ ընտրանքը շատ լավ բան է, կարևոր նաև քաղաքականության։ Ես պետարկիր բան ասեմ, որ այստեղ հենց հիմա կա ահռելի պակաս, որտեղ այնքան կտրուկ զարգացել, օրինակ Tesla-ն ինչ որ ձև կարողացել էր դեր իր յետակառուցվածքները զարգացնել, բայց Mercedes-ը, ասենք BMW-ն եւ մնացած հայտնի բրենդերը, որոնք հիմա գովաշ չեմ անում, ուղղակի այստեղ էլեկտրական, իրենք չունեն լց, ամենամեծ խնդիրը դա է, որ հերթեր են։ Այսինքն, սա անենց զարգացող բիզնես է, որ այսինքն այնքան ձեռնտու է, որ հեսա այդ հոսանքի կայանները ամենուր են հայտնվելու, եւ գիտես, սա այն հարցն է, թե ուր է գնում աշխարհը եւ ով է տանում աշխարհը։ Դու խոսեցիր արեստական ինտելեկտի մասին, էր չէ՞, կարծեմ այդ համաժողովը, որ դու նշեցիր, գիտես ինչ, եթե դու սատարում ես Պաղեստին եւ երկրակապակում ես Պաղեստին, բնականաբար քո համար արեստական ինտելեկտի հրավառություններ վախենալու է լինելու։ Այսինքն մեծ հաշվով այ դա է պետք զարգացնել Հայաստանում, եւ պետք է լինել այն պետությունների հետ, ովքեր արդեն ապագայում են։ Ապագայումը ԱՄՆ-ն, ապագայումը եվրոպական երկրները, ասենք ապագայումը, չգիտեմ, Ճապոնիան, անգամ Չինաստանն այսօր փորձում է ապագան գնալ, հա, մի փորձ, փորձում աստեյտնդից գողանալով տեխնոլոգիաներ, ասենք էժան աշխատուժ առաջարկելով, իհարկե դժվարանալու է իր համար, բայց մենք պետք է հասկանանք, այսինքն տարական հաշվարկը պետք է անես, ով է արեստական բանականությունը, որը ապագան է, ով է կանգնած դրա գլխին, ով է կանգնած դրա ապակուտում, որ երկիրն է այսօր այդ ապագայում ամենազարգացածը արդեն երևում է, եւ մենք սա պետք է հասկանանք, դրա համար ենք մենք ասում պետք է գնալ դեպի արևմուտք, դրա համար ենք ասում պետք է ԱՄՆ-ի ռազմավարական ուրեմն պայմանագիրն էլ այն դեպքում, որ ամերիկացի գալիս ասում են եկեք ռազմավարական դարձնենք մեր հարաբերությունները, իրանց բերանով գալիս ասում են, հասկանում ես, սրա մասին է խոսքը, իսկ Ալիևը ամբողջությամբ պատրաստվում է ընտրություններին եւ պատերազմին, այսինքն ինքը ամբողջ նախապատրաստական աշխատանքը կատարել է, զորքերը մա տեսար ինչքան զորավարություններ արեցին, մարտական պատրաստություն են պարբերաբար ստուգում Նախիջևանում զորավարություններ, Բուն Ադրբեջանում զորավարություններ, եւ ինքը սպասում է հարմար պահի, հարմար պահի սպասում է, եւ ինքը իրավիճակը փորձել է հաշվարկել։ Տրամփի ընտրության դեպքում անմիջապես թուրքական լոբին, ադրբեջանական լոբին, գուցե նաև համոզեն հրեական լոբի հետ միասին, ուրեմն ոնց որ եղավ 20 թվականին, Թրամփին փորձեն համոզել, որ ինչա քեզ այդ Հայաստանը տալու եք, չկողմնորոշված, չգիտեցեք, չգիտեմ, ես կում հապկի մեջ, ԵԱՏՄ-ի մեջ, մենք ոչինչ չասող մեր համար երկիր է։ Եվ ըստ էության, հենց դրա համար է Ալիևը անդադ այդ նարատիվները տարածում, որ Հայաստանը ինչ է, որ Հայաստանը այս բան չի ներկայացնում, Հայաստանը ագրեսոր է, անցած սուտ են խոսում, օրինակ Ադրբեջանի դեսպանը Ամերիկայում ասում է, որ Հայաստանի ռազմատենչ հայտարարությունները, ուզում ես, եւ որ նստած մտածում ասում, ուր էր մի ռազմատենչ հայտարարություն անեին, մենք էլ ուրախանայինք, պատկերացնում ես, օրինակ դա իրանք միշտ սուտի վրա են եղել, ցավոք սրտի իշխանությունները ունենան քաղաքականությունը, ինչու ուսանք որ նոր ուժերը այլ կերպ կվարվեն, եւ ամենակարևորը, որ այս անգամ ընտրությունը ներից առաջ մեր հանրությունը ուշադրություն դարձնի այդ մարդկանց գիտելիքը, այդ մարդկանց կյանքի փորձը, որովհետև երբ որ նայում ես այսօրվա իշխանությունների անցած ուղին, պարզ է, որ այս մարդկանցից նման քայլեր սպասելը երևի թե միամտություն կլներ, բայց պարզապես հները այնքան էին թաղել, հա, որ մարդիկ գնացին այդ քայլին, հիմա ունեցան, եթե ոչ ավելի շատ խնդիրներ, ապա նույն քանակի խնդիրներ, բայց այլ ոլորտներում նաև, հա, եթե մի կողմից խնդիրը պակասել է, մյուս կողմից է ավելացել, բայց ընդհանուր ծավալը նույնն է, դրա համար պետք է կարևորել, ով է հավակնում իշխանության, ինչ ճանապարհ ունի անցած, ում հետ է շփվում,
ասենք նույն մեր արևմտյան գործընկերների կամ ընդհանրապես տարածաշրջանում ում հետ կապեր կան, ովքեր են այդ մարդկանց հետ բարելուս անում, հա, ինչպես հայկական տարբերակով ասենք, սա շատ կարևոր է, որովհետև եթե մարդը ունի այս ուղին, որ ունեն այսօրվա իշխանությունները, նու նրանցից ուրիշ բան ակնկալել երևի թե կներես քո հետ հարցազրույցը, հարցազրույց չի, քո հետ հարցազրույցը զրույց է ու շատ հետաքրքիր զրույց է, այսօր ամեն թեմաներից խոսացինք, հեթանոսությունից մինչև արհեստական բանականություն, եւս մեկ անգամ շնորհավոր ենք Երևանի օրը եւ հիշենք, որ Երևանը տուն ու շենք չի, Երևանը մենք ենք եւ մենք ամենուր ենք եւ մեր Երևանի հետ ենք ամենակարևորը։ Այո, իրականում այս մի քիչ ուրիշ ֆորմատով ստացվեց, բայց ավելի հետաքրքիր է, իդեպ քո հետ հարցազրույցներն էլ ամեն անգամ հետաքրքիր է եւ տարբեր ֆորմատներով է ստացվում, որը էլ ավելի հետաքրքիր է։ Դա բար շնորհակալ եմ հրավերի համար։ Ես եմ շնորհակալ, որ ժամանակ ես գտնում քո հանգստի հաշվին, զբաղվես միջազգային քաղաքականությամբ եւ մեր հանրությանը տեղեկացրես այն ամենով, ինչ որ անում ես ուկրաինական դաշտում, իրոք մենք երբեք չենք մոռանա այն քո ավանդը, որ ունես ուկրաինական լրատվամիջոցներում ալիքներում, ոչ թե մեր հարևանների պես YouTube-յան ալիքներում, դու մարաֆոնում ես ելույթ ունեցել մի քանի անգամ, դու ուկրաինական ալիքներում ես խոսել, այդ աշխատանքը դու արել ես քո առողջության հանգստի հաշվին, ինչը մենք չենք կարող չգնահատել, Արմեն, իրոք շնորհակալ եմ շատ եւ ամենայն բարիք, եւս մեկ անգամ շնորհավոր ենք մեր երևանցիների տոնը, իրոք քիչ են առիթները ուրախանալու, փորձենք էլի գտնենք, ստեղծենք առիթներ ուրախանալու։ Ուրեմն շնորհավորում եմ երևանցիներին եւ այո, ես շատ եմ ուզում, որ մենք իրոք, դու շատ լավ բան ասեցիր, մեզ իրոք իրական ուրախությունն է պակաս եւ իրական հաղթանակները, որտեղ ոնց որ իրական Հայաստան ունենք, բայց դեռ իրական հաղթանակներ չունենք։ Եվ կոչանանք նայել անպայման Պադալյակի հետ, ովքեր տիրապետում են ռուսերենին, անպայման նայեք, որպիսի առաջին աղբյուրից զգաք, թե ինչ վստահության մասին էր ասում պարոն Չիբուխյանը, որովհետև ինձ էլ է շատ հաճախ այդ հարցը տալիս, որտեղից այդ օպտիմիզմ, վստահությունը, դա մեր փորձից է, բայց այդ հարցերի պատասխանները մեզ հետ շփվելուց կարելի է ստանալ։ Շնորհակալ եմ եւ ամենայն բարիք։ Ես եմ շնորհակալ եւ ամենայն բարիք նույնպես։